Երևանում բացակայում է ճարտարապետական քաղաքացիներ և քնանայինի շահեր հետապնդող անկանոն շինարարություն։ Շինթույլտվությունները տրամադրվում են քաղաքային իշխանությունների և նրանց մերձավորներին պատկանող բիզնես ընկերությունների շահերը սպասարկելու։ Հնչեցված նվաստացուցիչ հայհոյանքներ, ավականուն իստերի ժամանակ, հանրությանը ծնցեց հատկապես այս տարվա փետրվարին Տարոն Մարգարյանի հրահանգով ավականու մի խումբ անդամների և քաղաքապետարանի աշխատակիցների հարձակումը ավականու ընդդիմադիր կին անդամների վրա։
Գործողեք սվեցրաբարական ֆիզիկական բռնությամբ, սեռական ոտնձգություններով, հայհոյանքներով եւ սպառնալիքներով։ Պատասխանատուները ոչ միայն չպատժվեցին, այլև շարունակեցին վարչական ռեպրեսիաները կանանց նկատմամբ։ Քաղաքապետարանի ենթական հանրակրթարաններում մոլեգնով ընտրակերտարարությունները դպրոցներում պարբերաբար կազմակերպող ապօրինի դրամահավաքները հիմնովին բարոյալքել եւ արժե զրկել են կրթական համակարգը, խեղել վերջինիս անկախության սկզբունքը։ Տարիներ շարունակ տեղի է ունեցել դպրոցների առևտրայնացում եւ կուսակցականացում։ Պետական միջոցների բարդումի զուգ ընթաց շատացել էր նախադպրոցական եւ հանրակրթական ուսումնական հաստատություններում առկա խնդիրները։ Դպրոցներում խորացել է սոցիալական արդարության ճգնաժամը։ Հանրային նշանակության շենքերի եւ շինությունների, այդ թվում կառավարական շենքերի, դատարանների, թաղապետարանների, բուժ հաստատությունների, ինչպես նաեւ կրթական եւ մշակութային հաստատությունների մեծամասնությունը անմաչելի է հաշվանդամություն ունեցող անձանց համար։ Հանրային տրանսպորտի, ինչպես նաեւ ընտրատեղամասերի համատարած անմաչելիության պայմաններում ամենօր խախտվում է հաշվանդամություն ունեցող անձանց անձնական տեղաշարժման եւ քաղաքական կյանքին մասնակցության իրավունքը։ Առ այսօր քաղաքապետարանի կողմից չի ընդունվել հստակ եւ ամփոփ գործողությունների պլան, ապահովելու Երևան քաղաքի մաչելիությունը հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Սրանք այն դեպքերն են, որոնք ստացել են հանրային հնչեղություն։ Պարզ է, որ քաղաքացիները ամեն օրվա ամեն շաբաթվա կտրվածքով մի շարք ապօրինությունների են ականատես լինում, բայց ոչ բոլորն են ստանում այդ հանրային հնչեղությունը։ Վստահաբար շատ են չարաշահումները, որոնց մանրամասները հանրությանն անհայտ են մնացել։ Ավելին, անպատժելիության մթնոլորտը անխախտ պահելու և ապօրինությունների մասին տեղեկությունների հանրայնացումը խոչընդոտելու նպատակով Տարոն Մարգարյանի կողմից ակնհայտորեն ձեռնարկվել են համապատասխան քայլեր։ Մասնավորապես, նրա ցանկությամբ ԱԺԱՆ փոփոխել է Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքը, որի արդյունքում սահմանափակվել է քաղաքացիների մասնակցությունը ավականու նիստերին, իսկ լրագրողների մուտքը նիստերի դալիչ պարզապես արգելվել է, նվազեցնելով տեղական ինքնակառավարման մարմնի թափանցիկությունը և հաշվետվողականությունը։ Մենք ոչ միայն պահանջում ենք Տարոն Մարգարյանի հրաժարականը և ավականու ծրումը, այլև կոչ ենք անում, որպեսզի Տարոն Մարգարյանը իր հանցավոր ռեժիմը և իր բանդաները համապատասխան քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Մենք կոչ ենք անում բոլոր քաղաքացիներին, որոնք որ հիմա ուղիղ եթերով հետևում են մեզ, թողնել իրենց գործերը, միանալ մեզ, որովհետև Տարոն Մարգարյանը հրաժարական է տալու այսօր։ Մինչև հրաժարական չտալու, մենք այստեղին որովհետև չենք շարժվելու։ Մենք պահանջում ենք օրենք, մենք պահանջում ենք, որ Տարոն Մարգարյանը ժամ առաջ ստորագրի իր հրաժարականի դիմումը։ Մենք չենք հեռանա, մինչև դա չկատարվի։ Ինչ անենք։
կարող ենք այստեղ չեն միշտ բարձրախոս ունեցել եք դուք օգտվել եք բարձրախոսների բոլոր լծակներից սա քանային բարձրախոսա գնացեք օգտվեք ձեր լծակներից Եվ այստեղ ուղղակի կլերն ստեք քննարկում անել, որպեսզի մենք երևանցիներով հասկանանք, ոնց ենք լուծում այս հարցերը։ Եվ ոչ միայն Տարոն Մարգարյանի հրաժարականի ու Ավագ Խանու